Սյունիքի Գորի Սկապան, Գեղարքունիքի Վարդենիշ Ճամբարակ եւ Այոց Ձորի Սահմանամերձ բնակավայրերում մեկնարկում է ՄԶԾ Կայուն համայնքների ջերմատուն նախագիծը։ Սահմանված պահանջներին համապատասխանող 16 տնտեսվարող կստանա ջերմատուն, սարքավորումներ, սերմ ու սացիլ։ Ծրագրին կարող են դիմել նաեւ այդ բնակավայրերում ապաստանած արցախցիները։ Նայում ենք այն բնակավայրերում, որտեղ կա կարիք ավելացնել գյուղմտերկների քանակը, համայնքային իշխանությունների հետ հանդիպումների ընթացքում, մարզպետարանների հետ հանդիպումների ընթացքում դուրս ենք բերել, որ ջերմոցների տրամադրման կարիք կա։ Առնվազն 190 քառակուսի մետր հարթ արևկող տնամերձ հողատարածք, ագրոտեխնիկական ընթացիկ աշխատանքներ իրականացնելու ֆինանսական միջոցներ եւ ի վերջո ջերմատնային ագրոբիզնես հիմնելու ցանկություն ունեցողները կարող են լրացնել առցանց հայտը կամ մոտենալ վարչական կենտրոնը լրացնել տեղում։ Մրցույթի ընթացքում ընտրվում են լավագույնները, որոնց համար իրականացվում է 10 ընթացք։ Նույն այդ մեր մասնակիցներին անցած տարի հրավիրել ենք Երևան, որտեղ իրենք մասնակցել են համապատասխան գիտահետազոտական ինստիտուտում վերապատրաստում, նաև պրակտիկ աշխատանք։ Տարել ենք ցույց ենք տվել, թե ինչպիսին են լինում լավագույն ջերմոցները։ Նաև ֆիզիկապես տեղադրել ենք ջերմոցները իրենց բակերում։ Ծրագիրն անցած տարի Գորիսում է իրականացվել պիլոտային 7 ընտանիք տնամերձ հողատարածքում տեղադրված 150 քառակուսի մետր տարածքով ջերմատների առաջին բերքն արդեն ստացել են։ Եկամտի հավելյալ աղբյուր ստեղծելուց բացի ծրագիրը նպատակ ունի այլ տեղերից Գորիս բերվող կանաչին, լոլիկն ու վարունգը փոխարինել տեղական արտադրությամբ։ Ընտանիքը, որը փորձեր ունեցել Ղարաբաղում ջերմոց աշխատացնելու, այդ ընտանիքը արդեն կոնկրետ հաշվարգի մեխանիզմ ուներ, որ ամեն ինչը հաշվարգային ցույց էր տալիս, որ միջինը ձմեռային էս ոչ սեզոնային գյուղատնտեսության իրենք մոտավորապես 150 000 դրամի եկամուտ են ունեցել։ Գորիսի նախորդ տարվա շահառուներին այս գարնանը ևս կտրամադրեն բանջարաբոստանային մշակաբույսերի սացիլներ եւ կուղորթեն ինչպես մաքսիմալ արդյունավետ օգտագործել տարածքը։ Հադուկ ունելային այսպես կոչված ջերմոցներն են, որի բարձրությունը հասնում է 5 մետր եւ որը հնարավորություն է տվել ոչ միայն հորիզոնտալ, նաեւ վերտիկալ ջերմատունը օգտագործել։ Տեխնիկական աջակցությունից բացի դրամադրվում է նաև մասնագիտական խորհրդատվություն։ Ծրագրի նոր փուլի հայտերի ներկայացման վերջնաժամկետը մարտի 10-ն է։ Ծաղկանուշ Միրզոյան, Արամ Հարությունյան, Լուրեր։